Դե ինչ, սիրելի հեռուստադիտող, թույլ տվեք շնորհավորել հունիսի 1-ը, երեխաների պաշտպանության օրը, ու մեր այսօրվա թողարկումը, ինչպես հասկացաք, տոնական է, եւ մեր այսօրվա հյուրը հայտնի երեխաներն են։ Շատ ժամանակ չկորցնելով դիմավորենք մեր առաջին մասնակցին՝ Հովհաննես Գևորգյան։ Ես Հովհաննես Գևորգյանն եմ, դերասան, ռեժիսոր, սցենարիստ, նաև թիկնապահ։ Մի վայրկյան, ինձ կանչում են, հեսա կգամ։ Բարև ձեզ, Հովհաննես ջան։ Ողջույն։ Ոնց ենք։ Լավ, դուք Շնորհավորում եմ ձեր տոնը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Դիմավորենք մեր երկրորդ մասնակիցին։ Դիմավորենք։ Մեր երկրորդ մասնակիցը մեր այսօրվա միակ աղջիկն է։ Դիմավորեք, Իննա Մամիկոնյան։ Մի վայրկյան, կանչում են, հեսա եկա։ Միակ եւ անկրկնելի աղջիկը։ Այո, այո, համեցեք։ Բարև ձեզ։ Որպես աղջիկ միակն ու անկրկնելին եք։ Այո։ Շնորհավորում եմ ձեր տոնը։ Մեր երրորդ մասնակիցը նույնպես դերասան է։ Այսօրվա մեր բոլոր մասնակիցները դերասաններ են։ Դիմավորեք, Վարդան Քոչարյան։ Համեցեք, Վարդան։ Բարև։ Շնորհակալ ենք, որ ընդունել եք մեր հյուրը, ձեր տոնը շնորհավորում եմ նույնպես։ Ձերն էլ։ Եվ մեր վերջին չորրորդ մասնակիցը Հարություն Խաչատրյանն է։ Համեցեք, Հարություն։ Ճիշտ եք եկել, առաջացեք, Չես սենի վրա եկեք։ Շնորհակալ եմ, որ մեր հյուրը Ծանոթ ընդունել եք։ Շնորհավորում եմ ձեր տոնը, երեխաների պաշտպանության, այսօր կփորձեմ ձեզ մի փոքր պաշտպանել։ Ոնց եք, տրամադրվածությունը ոնց է ընթանում։ Հիասքանչ։ Ընտիր։ Այս տոնորով եկել ենք հա խաղալու օրերով։ Ինչ եք մտածում, ով է հաղթելու այսօր։ Ես։ Ընկերություն։ Ես, որովհետև այս տոնը իմ ծնունդն է։ Օ, հունիսի 1-ը նաև ձեր ծննդյան օրն է։ Նախապես չենք շնորհավորում, քանի որ մեզ մոտ դեռ մայիսի 30-ն է։ Հունիսի 1-ին կշնորհավորենք, կոմենտներում մի բան կգրենք։ Իսկ դուք ոնց եք տրամադրված։ Խաղը ցույց կտա։ Խաղը ցույց կտա։ Պատրաստ եք, սկսենք խաղը։ Անշուշտ։ Շատ լավ, դուք զբաղեցեք մեկնարկ վանդակը, իսկ ես մեր հեռուստադիտողին ներկայացնեմ խաղի կանոնները։ Խաղի կանոնները շատ պարզ են։ Մասնակիցները պետք է խաղի ընթացքում քայլեն խաղատախտակի վրայով, ձեռք բերեն հնարավորինս շատ կազմակերպություններ, փորձեն դառնալ մոնոպոլիստ, մյուս մասնակիցներից գանձեն վարձավճարներ եւ կատարեն քարտերի վրա գրված առաջադրանքները։ Խաղում հաղթող կճանաչվի այն մասնակիցը, ով խաղի վերջում կունենա ամենաշատ ունեցվածքը՝ վերածած գումարի։ Բայց խաղում բազում դժվարություններ են սպասվում, այդ թվում խաղից հեռացում։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտող, սիրելի մասնակիցներ, թույլ տվեք ձեզ ծանոթացնել եւ ներկայացնել Միստր Մունին, ով մեր այսօրվա տեխնիկական խաղավարն է ու ամբողջ խաղի ընթացքում պատասխանատու է լինելու ձեր տեխնիկական խաղի համար։ Եթե պատրաստ եք, սկսենք։ պատրաստ։ Այո։ Բայց մինչ սկսել են, ներկայացնեմ, որ մեր այսօրվա գլխավոր հովանավորը Մուլտիբում մուլտհերոսների կազմակերպությունն է, ով ձեզ համար պատրաստել է հատուկ մրցանակ ձեր այսօրվա հաղթողի համար։ Մյուս մասնակիցները նույնպես կստանան նվերներ, բայց ոչ իհարկե հաղթողի մրցանակի պես։ Պատրաստ ենք։ Դե ինչ, դուք արդեն գիտեք ձեր հերթականությունը եւ հերթը կանաչ մասնակցին է։ Առաջինը դուք եք այսօրվա խաղը սկսում։ Համեցեք։ Ողջույններս։ Միստր Մուն, մի տեսակ ես։ Երեխաներին չեմ սիրում։ Օ, Բայց ասեմ, ես ունեմ իմ ֆավորիտ մասնակիցը արդեն։ Երեխաներին չես սիրում, ունես քո Այո, ֆավորիտը։ այո։ Այո, 3 այո, եւ այո։ 5 եւ 2։ 5 եւ 2 կանաչ մասնակից, համեցեք, ես քո դեմ եմ այսօր խաղում, Միստր Մուն։ Ես էլ քո դեմ եմ խաղում։ Ստեղից քայլում եմ։ Մեկնարկից հաշվի։ Գնա։ 2, 3։ 3, 4, 5, 6, 7։ Դուք հայտնվել եք Մառլենկա կազմակերպության տանը, որը արտադրում է քաղցրավենիքներ հայկական ռեցեպտներով, բայց ինքը չեխական կազմակերպություն է։ Ցանկանում եք ձեռք բերել Մառլենկան։ Շատ լավ, մոտեցեք, վճարեք Միստր Մունին, 15,000 դրամ վճարում եք նրան։ Գուրոշի գալիս սկիզբը, լարվածություն չկա։ Շնորհավորենք կանաչ մասնակցին։ Դա սխալ է, էլի ձեր երեխաների տոնին այստեղ լինելը դեղին մասնակից, որտեղ բոյի համապատասխանում է, մոտեցեք կամ գրկեմ զառը գցեք, թե կհասնեք։ Շնորհավոր ձեր բոլորի հունիսի 1-ը, սիրելի երեխաներ։ Հի-հի։ Ուզեք օգնեմ, կարող եմ Չէ, ես կգցեմ։ Երեխաներին մի վիրավորեք, հա, միստր։ վիրավորում։ Ինքը իմ ֆավորիտ մասնակիցն է։ Իմացեք բոլորդ։ Մի վայրկյան։ Դուք ձեր ֆավորիտ Մենք մասնակցին էլ կարող ուշադիր ենք նայեք։ Ուշադիր եմ Լռի ես։ հատ։ Միստր Մունը չի Երկու, երկու։ խոստովանել է։ Երկու, երկու, որ ասում Համեցեք, եք, տեսա՞ր որ հնարավոր է որ Անկեղծ եմ ասում, այս ինչ ադաթ է դարձել, որ երկրորդ մասնակիցը պիտի 4 գցի ու գնա Lucky Wheel-ը պտտելու։ 1, Մի լարվեք։ 2, 3, 4, ապրեք, հաշվել սովորել եք դեռ մանկուց։ Այո։ Գնացինք Lucky Wheel-ը պտտելու։ Չեք վստահում ուրիշին ձեր փողերը։ Չէ, չեք ասում, հա, բոյը։ Իմ երկրորդ դեղին մասնակից ինձ կրեատիվ է։ Պտտեմ։ Դու մի պաշտպանի դեղին մասնակցին։ Պտտեք։ Մոնիկա, պտտիր վագրի գլուխը։ Պտտեք, պտտեք, դավայ։ Պտտեք, ինչպես կասել մեր առաջին թողարկման մաս, 10,000 դրամ։ Հնարավորինս ամենաքիչ գումարն եք ստանում Lucky Wheel-ի վրա։ Քչից։ Մոտեցեք, սա ձեզ, գնացեք ձեր 10,000-ը ստանալու։ Բայց ես էլի եմ զառը գցում։ Այո, մոտեցեք զառը գցելու։ Սիրելի հեռուստադիտող, ինչպես կհիշեք մեր նախորդ թողարկումից, Բանալի խաղադաշտը շատ ինտրիգային, շատ դաժան, շատ վատ դաշտ էր դարձել, քանի որ Բանալի խաղադաշտում հայտնվելով մասնակիցներից մեկին հեռացնում էին խաղից, բայց քանի որ այսօր տոն է ու տոնական եթեր, այսօր դուք չեք հեռացնելու մեկդ մյուսին, այլ նվիրելու եք գումար։ Թե ինչպես կիմանաք, երբ որ կհայտնվեք արդեն Բանալի խաղադաշտում։ Դեղին մասնակից, նես մի ուրախացեք, լավ տեղ չեք գնում։ Բանտ եմ գնում։ Հա։ Համեցեք։ Հա, քայլեք, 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 Հա, գնացի բանտ։ Քայլեք։ Դուս 3, Բայց ես էլի եմ պտտում։ 6, դուք հայտնվել եք բանտ խաղադաշտում եւ բաց եք թողնում մեկ շրջան։ Ես խաղի միակ աղջիկն էի ու գնացել էի սենց մարտական տրամադրված, որ պետք է սենց կդբդի շանեմ, դուրս գամ։ Սա երեխաների ուղիղ գաղութն է։ Բա դու գիտեիր տենց 10,000-ը հեշտ ես Փոխում եմ մասը։ իմ ֆավորիտ մասնակից, հա, իմ ֆավորիտ մասնակիցը կանաչն է։ Շատ փոփոխական ես, միստր Մուն, շատ Հեսա, կստացի փոփոխական էդիտ ես։ են սարքելու ձեր այս երկուսին։ Դե շարունակենք խաղը։ Ծանոթներին վերջինն ենք թողում։ 3-6։ 3-6։ Մոտեցեք քայլելու։ 5, 6, 7, 8, 9։ Ալտերնավային սա գինիներ արտադրող կազմակերպությունն են ու ձեր տարիքի համար չի, բայց շատ լավ որակով գինիներ են արտում։ Շատ լավ, մոտեցեք 20,000 վճարեք։ Երեխաները ինչ որ մարտական են տրամադրված, ստոները առնելով բան գնում են։ Հրաշիցը չի ասի, որ դու երեխա ես, բայց լավ։ Հրաշվել եմ դրան։ Բարև։ Բարև ձեզ։ Իմ ծննդյան օրն է հունիսի 1-ին, իմ 14-ամյակն է։ Շնորհավորում եմ ինձ։ Շնորհավորում եմ ձեզ։ Կարաք, ինչ ուզում եք արեք։ Արի Բայց հեսա դուք եք հաջորդել։ 5-4։ 5-4։ 2 3 4 5 6 7 8 9։ Ոնց որ ասում է, աշկալուսանքի եք եկել կարմիր մասնակից, այր այդ գործ ունեք դուք, որտեղ իրան վճարում եք 2000 դրամ գումար, քանի որ հայտնվել եք նրա Լավ, դու ձենդ։ Դեղինը լավ մարդ չի։ Հիշեք, դեղինը լավ մարդ չի։ Դեղինը լավ մարդ չի։ Գրված է, 2000 դրամ վճարում է կարմիր մասնակիցը կապույտ մասնակցին, իսկ մենք շարունակում ենք խաղը ներքևի խաղացողների հետ, բարձրացեք զառ նետելու։ Ակտիվ են սկսել, արդեն շուխուռ են։ Ողջույններս նորից։ Ես էլ եմ զզվում երեխեքից, արդեն կներեք։ Գ, Դ։ Տեսնենք ինչ են նետել կանաչ։ Օրա էլի։ 5-2։ 5-2։ Մոտեցեք Մառլենկայից քայլեք։ Ու իմ ծնունդը։ Լուր։ Հովո ջան, ազատի ինձ էլի։ 4, 5, 6, 7։ Դուք հայտնվել եք մի կազմակերպությունում, որը մի քիչ ձեր տարիքայինի համար չէ, որտեղ նա փաբ է, որտեղ երեկոները կարող եք դարձնել ավելի հետաքրքիր, խմեք ընկերներով, լավ ժամանց անցկացնեք, երբ որ 18-ը լռանա։ Ցանկանում եք ձեռք բերել, շատ լավ, 30,000 վճարում եք բանկին ու ձեռք բերում տուն եք։ Շնորհավոր։ Շնորհավորում ենք ձեզ երկրորդ տունը ձեռք բերել։ Դեղին մասնակից հերթը ձերն էր, կասեի ես, եթե դուք չլինեիք այդտեղ բանտարկված, ոչ, կապույտ մասնակից հերթը ձերն է։ Քեզ չեն սիրում դեղին մասնակից։ Զգում եմ։ Հուսամ չեք կրկնի երրորդ թողարկման ճակատագիրը։ 5 եւ 1։ 5 եւ 1, քայլեք։ Արի ստեղ կապի, արի։ 2 3, 4, 5, 6։ Դուք հայտնվել եք Հանրապետության հրապարակ մետրո կայարանում։ Ցանկանում եք ձեռք բերել։ Շատ լավ։ Դուք ձեռք բերեք, 30,000 եք վճարում։ Ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին ու նաև մասնակիցներին, այն մասնակիցը, ովքեր կունենա 4 մետրո կայարանները, կարող է անվճար ճամփորդել իր մետրո կայարաններով, հայտնվելով ցանկացած կայարանում։ Այսինքն կարող է ստեղ կանգնի, որոշի, որ այդ թվում է այն դիմացի մետրո կայարան։ Որոշելունը իրանն է։ Հա, բայց այսինքն Եթե 4-ն էլ մի մասնակցին լինի։ Բայց այսինքն արդեն մենք չէ, մեզնից մենակ Վարդանը կարող է ունենալ։ Այո, կարող է, բայց կարող եք խանգարեք Վարդանին մետրո կայարան առնելով։ Կարմիր մասնակից հերթը ձերն է։ Եթե մենք կա այստեղ, ինձ պետք է վճարի։ Այո, այն էլ 7500 վճարի։ Մասնակիցը բան։ 1 եւ 4։ Ոչինչ, կայելի։ Կարմիր մասնակիցը սկսել է վճարելով խաղալ։ 2 3 4 5։ 5, 5, 5, 5, 5։ Այ տենց, այ տենց։ Կարմիր Երկու մասնակից։ անգամ է քայլեցի, երկու անգամ է Նայեք, այս միակ դեպքն է, որ դուք կարող եք հայտնվեք Rush pub-ում, որտեղ ընդ 18 պլյուս է, բայց վճարում եք կանաչ մասնակցին 3000 դրամ։ Դայ, դայ, դայ։ 3000, 3000։ Մուտքավճարը այդքան է, ինչ անենք։ Մի ընկել ենք, պետք է քաշենք։ Մանր ունես։ Չեք պաշտպանում երեխաներին։ Ախր քեզ 50,000 ով ա տվել, այ բալիկ։ Չէ, Բալիկի իմ հետ է։ դու 3000 Մենք գնանք ազատենք դեղին մասնակիցը, որտեղ հաջորդը խաղալու է։ Դեղին մասնակիցը ինքնակամ կարող է ազատվել։ Խաղը շարունակում ենք կանաչ մասնակցից, կանաչ մասնակից հերթը ձերն է։ Ես եմ էլի։ Այո, մոտեցեք զառնետելու, մինչև անսանձարձակներին կազատենք։ Երեխաների ուղիղ գաղութից բաց կթողնենք չուղվածի։ 6 և 4։ 6 և 4, համեցեք խաղալու։ The Moon Armenia։ The Moon արնակազմակերպությունում է հայտնվել, որը մեր գլխավոր գործընկերն է և որտեղ էլ անցկացնում ենք մեր ամբողջ նկարահանման աշխատանքները։ The Moon Arena-ն ժամանցի կենտրոն է, կանաչ մասնակից, որտեղ որ դուք հիմա գտնվում եք, բա թանկ ա, իմ բիզնեսն ա, թանկ պետք է լինի, որտեղ որ դուք գտնվում եք, այդ ժամանցի կենտրոնն է, արժեքը 50,000 դրամ է, ցանկանում եք ձեռք բերել իմ կազմակերպությունը։ Ես գնում եմ այս։ Շատ լավ, մոտեցեք վճարեք։ Մոտեցեք։ Լավ եմ էլի ծախում, էլի հիշեք, Շուտով ձեր դրամապանակը կդատարկվի։ Դեղին մասնակից ազատության շնչով, մեծ հավատով, մեծ հույսով համեցեք զառ նետելու։ Իմ ֆավորիտ մասնակից։ Կարող է բարձ ունենաք։ Դուք արդեն ազատության մեջ։ Կանաչ մասնակից իր համար դե պարկ է, բան։ 3-1։ 3-1։ Հա, եկեք, եկեք։ Ասում եմ, կարող են այդ բարձ։ Կանաչ մասնակից պիտի հելնեք, հեսա փող եք ստանում։ Արի, 1, 2, 3, 4։ Դուք նույնպես կանաչ մասնակցին։ Լեկոն։ Կանաչ մասնակիցը խառնվեց, վճարում ենք 3000 դրամ գումար Ռաշպապում հայտնվելու համար։ Գնալով տների արժեքները բարձրանում են, ինչպես նաև վճարները։ Լոգիկա։ Կոպեկներով ես ուզում, թե մենք։ Այ, ինչ ես տալի։ Ինձ ես տալի։ Նայես։ Չէ, ես էլ եմ նույն տեղը ընկել։ Նույն իմ մեջ։ Չասնենք եթերը և շարունակենք կապույտ մասնակից։ Խնդրեմ։ Մեկը։ Հունիսի մեկը, հունիսի։ Սփենեկա։ 4-2։ 4-2։ 4-2, գնացինք քայլելու։ 1, 2, 3, 4, 5, 6։ Դուք շարունակում եք ձեր հետ կապ։ Ինչ ենք մենք։ Կանաչ մասնակցի ստրատեգիան շատ լավն է, որովհետև բոլոր մասնակիցները հենց իր տան մոտ են կանգ առնում։ Այո, իմանաք, դուք հայտնվել եք Target Craft Beer կազմակերպությունում, որը արտադրում է բարձր որակի, տարբեր տեսակի, տարբեր համերի գարեջրեր։ Ցանկանում եք ձեռք բերել, որ 18-ում խմեք։ Այո։ Շատ լավ, մոտեցեք, վճարեք։ 45000։ Հա։ Հերթը ձերն է, մոտեցեք զառ նետելու, գնացեք։ Դա ես յո իզուր չեմ անում։ Ես չէ որ ծնունդ։ Ապագա բիզնեսմեն եմ։ Լավ, քեզ 1000 դրամ բոնուս։ Լուրջ։ Չէ, կատակ էի անում։ Всё, окей։ 4, 5։ 4 և 5։ 4 և 5 հայլ եք։ Չէիր կարում 5-ին։ 1, 7, 8, 9։ Գծով շարվել են, սպասեք, ես եկամ անեծքում կայնեմ, ձեզ ներկայացնեմ։ Կիրակի հոմ։ Դուք հայտնվել եք Կիրակի հոմ կազմակերպությունում, որը առաջարկում է տան համար գեղեցիկ դեկորատիվ լույսեր։ Չեք ցանկանում ձեռք բերել։ Շատ լավ։ Կարմիր մասնակիցը ձեռք չի բերում Կիրակի հոմ տունը, մենք խաղը շարունակում ենք կանաչ մասնակցից, կանաչ մասնակցից։ Թող հավաքել է Մի վայրկյան, էլի։ Մուրացկանությունը թարգեք, լավ բան չէ։ Ոայ, մա փող գա, էլի։ Հունիսի 1-ին նվերներ ստացել եք, թե չէ։ Խնդրեմ։ Դեռ չէ։ Հարգելի։ Ստացել ես բան։ Իսկ ծանոթով լինում, հա։ Պրոֆեսիոնալ մասնակից մեր։ Բա ինչ որ շոպլիկություններ են նկատում, դες ինտերնում։ Շատ վատ շոպլիկություններ են նկարում։ 5 3։ 5 և 3։ Շատ շոպլիկություններ եմ տեսնում։ Քայլ։ 1 2 3 4 5 6 7 Քեզնից խոսալ, եկել ես տանդ վրա չես առել։ Հա, որտեղ թանկ է։ Դադար։ Կարմիր մասնակից, դուք օգնեցիք, որ դեղին մասնակիցը կատարի իր հատուկ առաջադրանքը, Ոնց։ որը պետք է ձեզ բարկացնել և այնպես անել, որ դուք իրա վրա գոռայիք, որի արդյունքում դեղին մասնակիցը կարմիր մասնակցի շնորհիվ ստանում է ցանկացած տուն իր ցանկությամբ բացարձակ անվճար։ Ապրես։ Ես ընտրում, հիմա ընտրեմ։ Այո։ Ինչ անեմ ես այդ մարդու դեմ, ինչ անեմ։ Ես ուզում եմ The Moon Quest Երևանը։ Շատ լավ ընտրություն եք կայացրել, ծանոթ եք կամպանիային։ Իհարկե։ Շատ լավ, մոտեցեք ձեր վկայականը անվճար ստացեք, տարեք, կախեք, The Moon Quest կազմակերպությունը այլևս դեղին մասնակցին է։ Մենք վերադառնանք ֆավորիտ մասնակից եմ էլի ընտրել։ Իհարկե։ Պարոն հաղորդավար։ Քանի դիմակ ես դու փոխում ընթացքում։ Գտնվեք խելացի, եղեք խելացի առհասարակ։ Ես Միսթր Մունին չեմ սիրում էլ։ Այո, կանաչ մասնակից, դուք հայտնվել եք Silk Soft կազմակերպությունը, որը ինչ որ ծանոթ եք, արտադրում է խնամքի պարագաներ, անձեռոցիկներ, թաց անձեռոցիկներ, Այս բառը միշտ սիրում եմ ասեմ, զուգարանի թղթեր։ Ցանկանում եք զուգարանի թուղթը առնել 75,000 դրամով։ Այո։ Ցանկանում զուգարանի Մոտեցեք, հասկանալով կօգտագործեք։ Այսենց։ Հատիկ առ հատիկ ձեզ ամեն տեղ խոսում են։ Եղեք դերասան, ապրեք այդ մասնագիտությամբ։ Ինչ ես այդտեղ խոսում անկապ անկապ։ Այն կռիզով չես անում անկապ այն կռի։ Մի բան արեք, ասեցնել նրան, խնդրում եմ։ 3։ Դեղին մասնակից մինչև կստանան նա գումարը, դուք մոտեցեք զառը նետելու։ Տեսնենք, տեսնենք։ Այ տենց, այ տենց։ Իսկի փողերը չես կարող ձեռդ պահես։ Ահա։ 4։ Այո։ Գնացինք Ես այստեղից եմ։ 1, 2, 3, 4։ Դեղին մասնակից դուք հայտնվել եք Multiboom Party Zone-ում, որը առաջարկում է երեխաների ժամանցի համար, ծնունդի կազմակերպման համար լավագույն տարբերակը մանկական սրճարանը։ Ցանկանում եք ձեռք բերել։ Այո։ Շատ լավ, մոտեցեք վճարումը կատարեք, մամային պատասխան տվեք։ Խաղը կապույտ մասնակցին է, կապույտ մասնակից։ Զգամ դարգետը կայնեմ, գնամ 6 և 1։ Լսի փողերից տեր կանգնի էլի։ 6 և 1, քայլեք։ 1, 2, 3, 4, 5, 6, 1։ Դուք հայտնվել եք Lucky Wheel հաջողության անիվ խաղադաշտում։ Գնում ենք պտատելու անիվը, գնացինք։ Գնա։ Ինձ վռազա։ Գալես դու էլ ելնես, եթե բոյը չի, օ, հասնում է քոնը։ Գնացինք, դավայ, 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 դավայ։ Խնդրում եմ ռեստարտ։ Այ քո, ստացվեց։ 20,000 դրամ գումար, դուք ստանում եք 20,000 բանկից։ Շատ լավ։ Ռեստարտ եմ ուզում։ Շուտ։ Ես ունեմ մեկ ֆավորիտ մասնակից և կանաչ մասնակից ուղղակի լավ է խաղում։ Դու երբ երեսանությունը թարգի միստր Մուն։ Պարոն հաղորդավար, չգիտեմ հաղորդավարը խի էր սահմանափակում իմ խոսքը ու ինձ ասում էր, որ ես երկերեսանի եմ, բայց ես երկերեսանի չեմ։ Ես ուղղակի ունեի իմ ֆավորիտ մասնակիցը և կար մասնակից, որը անկեղծ լավ էր խաղում։ 5 և 4։ 5 4 քայլեցինք։ Զմայլված էին, այո։ 2, 3, 4, 5, 6, Մի քիչ փոքր արագ։ 8, 9, 5 և 4-ը դա 9 էր, տղա ջան։ Էլի փող ես տալիս, էլի ինչ փող ես։ Կարաս թաթիկներով հաշվես, բալիկս, 5 և 4, 9։ Ոչինչ, հələ հունիսի 1-ի բանով 5 և 4, 4 անգամ քայլ եմ արել։ 3 անգամ իրան փող եմ վճարել։ Շատ լավ է։ Լավ չես խաղում։ 7500 դրամ։ 7500 դրամ վճարում է կանաչ մասնակցը։ 7500 ուր։ Մինչև նրանք վճարումը կկատարեն, հիշեցնեմ, որ մեր այսօրվա գործընկերը The Moon Fest կազմակերպությունն է, ով Հայաստանում ներկայացնում է տարբեր տեսակի, տարբեր ժանրերի 15 տարբեր քվեստ սենյակներ։ Շնորհակալ ենք համագործակցության համար։ Դատարկվել է։ 5 և 6։ 5 և 6, վայ, էսի պիտի, հա, գնաց, ես այդ համ դիմավորեմ, կհանդիպենք մի կես ժամից։ 9, 10, 11։ Դուք հայտնվել եք Living Wall կազմակերպությունը, որը միջոցառումների ժամանակ առաջարկում է ձեզ հետաքրքրական, որ զանգը տալիս եք ձեռքով շամպայնա ձեզ պատի մեջ ես տալիս, տեսել եք։ Այդ կազմակերպությունն է 10,000 դրամով ցանկանում եք ձեռք բերել։ Շատ լավ, մոտեցեք ձեր 40,000 գումարը ստացեք շրջանի համար։ Դեղին մասնակից հերթը ձերն է, մոտեցեք զառ նետելու։ 4 և 2։ 4 2, ես որտեղ էի։ Ստեղ էի։ Պարոն հաղորդավար, 4 և 2։ Գնանք տեսնենք ուր է գնում դեղին մասնակիցը։ Այո։ 4 և 2, քայլեք։ 3, 4, 5, 6։ Ոնց որ դուք կանաչ մասնակցի համար եք խաղում բոլորը։ Արի, արի։ Բոլոր խաղում եք կանաչի համար, հա։ Հեսա դու կընկնես, այնտեղ ինձ 10,000 կտաս։ Ինքը արդեն անցել է ձեր տան մոտ։ Ոչինչ, հետո էլի կգալու, ենքան ենք պտտվելու, գնա, հա։ Այսի ֆիքս եք, էլի, այսի ֆիքս եք։ Հերթը ձերն է։ Կապույտ մասնակիցը պասիվ չի։ Պասիվ է։ Է, պասիվ է։ Կապույտ մասնակիցը պասիվ է, հեսա կակտիվացնում։ 2 և 1։ 2 և 1, դուք Lucky Wheel-ում եք։ 1, 2, 3։ Դուք գիտեք որ տներով եք գնում կապույտ մասնակից, որ ձեր տարիքը չի խմեք, բայց դե բացատրեմ։ Աֆրոբինը սուրճեր արտադրող կազմակերպություն է, արտադրում է միայն պրեմիում դասի, պրեմիում որակի սուրճեր Հայաստանում, հումքը ներմուծում են ու Հայաստանում արտադրում են, որոնք շուտով նաև վաճառքի կլինեն։ Ցանկանում եք ձեռք բերել 75,000 դրամով։ Ոչ, թանկ է։ Թանկ է։ Այո։ Կապույտ մասնակիցը ձեռք չի բերում տունը և հերթը կարմիր մասնակցին է, մոտեցեք։ Գցում ես 0։ Այնքան կգցի արեք։ 6 և 2։ Քայլեք, քայլեք։ Ստեյ։ Ես գնամ դե դիմավորեմ մեր։ 6, 7, 8։ Այ հաշվել սովորեցի։ Կարմիր մասնակից, դուք հայտնվել եք մեկնարկ Go վանդակում, որի վրա կանգնելու դեպքում ստանում եք 60,000 դրամ գումար։ Ո, շնորհակալ եք, պես մի եղեք, գոնե ասեք մերսի, ժպտացեք, ուրախացեք։ Այս հիմիկվա երեխեքը, վայ։ Էլի կանաչ մասնակից է։ Բայ անեծք եմ ուզում, անիծվեն։ Ումից էլի սիրելիք։ Հրաշալի էր։ 6 եւ 5։ 6 եւ 5։ Այո, այո։ Գնացին քայլելու։ 8, 9, 10, 11։ Դուք հայտնվել եք ձեր տանը, կարաք նստեք, վայելեք, ինչ ուզում եք, արեք։ Խաղը շարունակում ենք դեղին մասնակցի։ Ջանե ջան, ջանե ջան։ Լրի հա։ Դեղին մասնակցի դեմ միշտ չունեն։ 1-1։ Դուք հայտնվել եք Multiple Lines կազմակերպությունում։ Multiple Lines-ը մեր գլխավոր գործընկերն է, ով իրականացնում է ամբողջ նկարահանման աշխատանքները մեր reality show-ում։ Ցանկանում եք ձեռք բերել։ Անշուշտ եւ ամենևին այո։ Տարեք, պրծնենք, շնորհակալություն։ Այո։ Էդի քիչ հա փող գալի, մի Բա վայ ջան, նոր Իսկ տնօրենն դու խայմել ես, եթե ես երեքը առնեմ, ինչքան փող ես դու ինձ տալու, եթե այդ երեքից մեկի վրա դու ընկնես։ Բա, կանաչ մաս։ Մոնոպոլիա խաղալ իմացեք։ Հարութը զարմանում է, թե ես խեմ իրա դեմ դուրս գալիս, բայց ինքը չգիտի, որ ես դուրս եմ գալիս այն մարդկանց դեմ, ովքեր խաղալ չգիտեն։ Մորը շատ լավ է։ 6-1։ 6 եւ 1։ Որտեվ գոլդեր ընկել։ 6 եւ 1։ Այո։ Գնացինք։ 5, 6, 7։ Վերջապես, վերջապես, սպասել եմ, որ դուք այս վանդակներում ընկնեք։ Գնում ենք հաջողության քարտ քաշելու։ Այնպես եմ ուզում մի բան վատ լինի, գնացինք։ Հա։ Լավն է լինելու, իմ սիրտը զգում եմ։ Հա? Եթե քո սիրտը զգում է, եւ վերջ ուրեմն։ Վայ շոպլիկ, վայ։ Ես ձեզ օգնեմ։ Ինչա? Ինչա? Երդում եմ, ես դեղին մասնակցի բախտը բերում եմ։ Բանկից ընտրում եք ցանկացած տուն անվճար։ Արդեն երկրորդ անգամ։ Ես իմանա, ես հանձնարարություն իրան չէի Ես տա։ ընտրում եմ Սա ձեզ։ Creative Lab-ը։ Վկայական է։ Ուրախությունով ավելի լավ էր ունենալ։ Բումաժնիկս մի վայրկյան։ Չէ, չեն գողանա։ Հեսա էդիթներ են սարքելու իրենց երկուսի վրա, ինչ որ տենց սիրային բան։ Սիրային բան։ Տենց ինչ որ իրար եմ երկար նայում։ Ես սեփականաշնորհված եմ, այս տարածքը իմն է։ Սեփականաշնորհված, մոնոպոլիստ եք, ոչ թե սեփականաշնորհված եք։ Տարածք չեք, էլի ձեր Պրծեք, հիմա ես եմ։ Հերթը կապույտ մասնակցին է, կապույտ մասնակիցը մի հատ ակտիվացեք ու ջախջախեք սաղին ստեղ։ 1 եւ 2։ 1 եւ 2, գնացինք։ 1, 2, 3։ Shamrock։ Shamrock կազմակերպությունը բար եւ ռեստորան է, որը Հայաստանում շատ հայտնի բար է եղել, ինչ-ինչ պատճառներով փակվել է, շուտով նորից վերաբացվում է։ Ցանկանում եք վճարել 80,000 վճարում եք, 8000 ստանալու եք, երբ որ ընկնեն ձեր տուն։ Չի գնում, ինչ որ կապույտ մասնակից ընտրել է այս տարբերակը, ինչ անեմ։ Փոքր, բայց 6 եւ 2։ Անից կանգ։ 6 եւ Գնա, գնա դե։ Էդի չէ, էդի վատ բան չի ասում, գնում ես անիծվես, քայլի։ Այդ կարմիր խաղացողին ես ի սկզբանե չեմ սիրել։ Ինքը եկել է, նենց հա իրան պահել, ոնց որ հեսա ես էի, որ պիտի կրեի։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Ոնց որ ասես դեղին մասնակիցը անիծվես դու, գնում ես անիծվես, արի, արի։ Մի տխրի, մի տխրի։ Կարմիր մասնակիցը ես խաղում անհաջողական։ Թույլ տվեք ես էլ ձեր համար կքաշեմ, սիրելի կարմիր մասնակից։ Տեսնենք ինչ է ընկել։ Հեսա գրելու են։ Հա, փող պտի տա կանաչ մասնակցին։ Ավելի վատ։ Երկու շրջան դուք չեք կարող տուն ձեռք բերել։ Այսինքն երկու պտույտ պրոստը անիմաց, հա չնայած մինչև այդ ինչ էիք անում, իրարի անիմաց քայլում էիք, էլի։ Կարմիր մասնակիցը երկու շրջան չի կարող ձեռք բերել ոչ մի տուն։ Գնաց տուն ծարա։ Ես շատ վատ իրավիճակում էի։ Խաղի սկզբում ես բանկրոտ էի։ Ես անընդհատ ընկնում էի անեծքի վրա։ Երկու շրջան չէի կարողանում տուն առնել, ընդհանրապես տուն չէի առնում։ Ֆանտաստիկ է։ Ես ոնց որ ճիշտ 5 5 5 եւ 5։ 7, 8, 9, 10։ Դուք էլի ձեր տանն եք, վայելեք, հանգիստ ձեր համար ապրեք, եթե անտեն ամեն ինչ բզիկները անդեք իրար։ Մենք խաղը շարունակում ենք դեղին մասնակցից։ Դեղին մասնակից Այո, Ջան է, ջան։ Ջան է, 2 եւ 2, այսօր դեղին մասնակիցը գոլդ է։ Գնացինք 1, 2, 3, 4։ Դուք հայտնվել եք FEM կազմակերպությունում։ FEM-ը առաջարկում է ձեզ օնլայն սննդի առաքում, համեղ եւ շատ արագ։ Ի դեպ, տեսնել եմ ինքս օգտվում FEM-ից։ Ցանկանում եք ձեռք բերել։ Այո։ Չեք վճարում, որովհետեւ 30,000 եք ստանում, մեկ շրջան անցել եք։ Դրա համար պետք է 40 ստանայիք, հանում ենք 10,000 վճարը, 30,000 մոտեցեք Էդ ինձ ստանալու։ չի բա չեղա Գնա, քո չի կողմնորոշում, դե սիրուն աչքեր ա խոսում, դե քո։ 6 եւ 1, հա, հարգելի պարոն։ Մեկ, ասում եմ, ոնց որ եկել եք աշկալուսանքի, 1000 դրամ եք լավ վճարում, 1000։ վճարում եք 1000, պտատվում ու եթում եք ստանալու ձեր 40,000 դրամը։ Շնորհակալություն։ Գնացեք 40,000 բանկից ստացեք։ Միսթր Մուն 40,000 շրջանի համար տվեք կապույտ մասնակցին։ Մի հատ բարձ տվեք էլի ինձ։ Վայ, կանաչ մասնակից շատ կոռանամ։ 4 եւ 5, պարոն հաղորդավար։ 4 եւ 5։ 5։ Գնացինք քայլելու։ Բախտը քեզ ժպտաց։ 6 եւ 7։ Լակ։ Դուք հայտնվել եք լակ խաղադաշտում, կարմիր մասնակից։ Ասում եմ, ես ու միստր Մունը ձեզ ենք սպասում, մոտեցեք քարտը քաշելու։ Կամաց, կամաց։ Մի հուզվեք, մի հուզվեք։ Գիտեմ, առաջի անգամը լավ բան ձեր կյանքում լինում այս պահին։ Օ, ընտրում ես մասնակիցներից մեկին եւ վերցնում նրա տունը քո ցանկությամբ, որը կուզես։ Իսկ ակնհայտ է։ Դե առաջի հերթին պարզ է, որ վերցնում ենք կանաչի տներից մեկը։ Խի եմ դեբիլ։ Քանդում ես մոնոպոլիստի։ Ալա դե։ Ինքը տունը չի ընտրել դեռ։ Ինքը ընտրել է որ Քանդի մոնոպոլիստ։ Հələ մի վայրկյան, հələ դու սուս մնա, հələ դու սուս մնա, հələ դու սուս մնա, դու դեղը մի բաց, ոչ թե կանաչ։ Սուս։ Սենց դենից գրված է Հարութը։ Դու բանկի հետ գործ կունենաս, հարգելի կարմիր Գիտեմ, մասնակից։ դեղինի Moon Quest-ը։ Դեղին մասնակից։ Մերսի շատ, մերսի շատ։ 5-5։ Քայլեք։ Մոլադեց։ 7, 8, 9, 10, արա ասի, չէ, ես ասի, ես առնում եմ սա։ Շատ լավ, մոտեցեք 80,000 վճարեք։ Այս կոնկրետ հակիրճ էս մարդը չգիտեմ ինչ է անում։ Քո առնի։ Կանաչ խաղացողը ամեն անգամ, երբ կանգնում էր ինչ-որ կետի, որտեղ ազատ տարածք կա, խաղի սկզբում միանգամից առնում էր այդ տունը, ասում եմ տունը։ Խաղը շարունակում ենք ձեզնից էլի կանաչ մասնակից, մոտեցեք զառը նետելու։ Այսպես բախտացած։ Պարտադիր պիտի օպերատորները հիշացնեն, որ դուք Հա, պետք է հիշացնեն։ Ինչ, իմ թիմն է, կուզի կհիշացնի։ 4 եւ 3։ Լրխցնի։ 4 եւ 3։ 5, 6, 7։ Դուք էլ եք գծով մի հատ չարվեք, դու մի քիչ ես կոմարում։ 1000 Դեղին դրամ մասնակցին 1000 ես վճարում, գնում ես քո 40,000-ը ստանալու։ Մուծվել։ Շնորհակալություն։ Ամենախելոք մասնակիցներից։ 6 եւ 2 հաղորդավար։ Պարոն։ Գնում եք գինիներ։ Այ հաղորդավար։ Դզեց, այ մա։ 6 Հա, վсё, ավել լավ է քեզ փող տամ, քան գնամ բանտ, խնդրում եմ։ Մեկ ես շուղարկեմ ձեզ Ինչքան 2000 շատ ալիս։ Հա, այս մեկ, խնդրեմ։ Գումարը մատ հաշվենք, ասեն փողը հաշվել է սիրում։ Երկու հատ կոպեկ տուր։ Կարմիր մասնակիցը դե կառած։ Երկու հատ 500 ես տուր։ Այ ես ասի, արա հորը սարը, փող չի մնացել համարյա մոտ։ 4 եւ 1։ Ցփրցխի փողերը։ 3, 4, 5, գնում եմ։ Այլ կերպ կազմակերպություն ծանոթ եք։ Գնում եմ։ Այլ կերպը սեղանի խաղեր արտադրող ընկերությունն է, խաղացել եք այլ կերպի խաղից։ Այո։ Ո՞րն եք ամենաշատը սիրում։ Սաղ։ Ամենաշատը։ Հենց այլ կերպ եմ։ Հենց այլ կերպ, հա։ 4 եւ 1։ Այ տենց։ 1, 2, 3, 4, Ասում եմ նույնիսկ բառեր չունեմ ասելու ձեր բախտի մեջ ինչ արած։ Գնացինք անեծք քաշելու։ Գնացինք, քել, քել, մի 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 ամաչ։ Ես կմոտեցնեմ ինձ, կարանք էդ էլ։ Դենանք ինչ է։ Արի ես կարդամ ասեմ, եթե լավը չեղավ, նախապատրաստ եմ։ Հա, էլի անգլերեն չի ասում։ Ֆրցրեք, ֆրցրեք։ Ես եմ հասկանում, ֆրցրեք։ Կարմիր մասնակիցը իր 50% գումարը վերադարձնում է բանկին։ Բա ասում էի փողերս չացա։ Իրա մոտ հենց 50%-ն էր։ Հասկացա։ Ո՞վ ա։ Բայ մոռացել էինք։ 7, 6 եւ 1։ 4, 5, 6, 7։ Անիծվես, անիծվես նաև դու։ Արի անիծվի։ Անիծվի։ Ահա լեզուն բացվավ։ Այդպես արա։ Գոնե ես չեմ մենակ։ Իսկ կլինի առաջինը։ Չէ, առաջինը վրից ենք քաշելով։ Այ տենց։ Պենալթի վճարում եք 50,000։ Դու գանք, կանաչ մասնակիցը վճարում է 50,000 դրամ։ 5000։ Ինքը որտեղ էր կանգնել։ 5 եւ 1։ 5, արի։ Ուր ես, արի։ Էս լավ չի։ 5000, 10000, 10։ Գիտեմ, ես արժանացել եմ դրան, 3000։ 7.5։ Կապույտ մասնակից հերթը ձերն է։ Խնդրեմ, կապույտ մասնակից։ 3-1։ Վայ, վայ, վայ։ Բայ, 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 բայ։ Գնացինք, 1, 2, 3, 4։ Ասում եմ ոնց որ երեխաների ուղիղ գաղութը նաև ձեր դեմ է, պտտվեք, այսենց, այս մի ձեռը ստե ենք կապում, մի քիչ դուք Ես կարամ հիմա վատություն։ Իսկ կլինի Կարող իր եք, երկու ձեռը շունը։ կապենք։ Ինչ է։ Այն որ կապել եմ։ Վայ։ Խաղը շարունակում ենք կարմիր մասնակցից, հələ Մեջքը հելեք, ձգի։ հելեք, հելեք, հելեք։ Կամերա շփվեք, մամ ջան, պապ ջան, կարաս բարևես։ Խոսա, դու դեմքով ընդեղ։ Այնտեղ հարդախություն ա գնում, հատ ուշադիր։ 3-2։ 3, 4, 5։ Վերջապես։ Դուք հայտնվել եք միտեղ, որը դեռ ոչ մեկինը չէ։ Բայց չեմ կարող առնում։ Խի 55,000 ունեք գումար։ Ձեր երկու շրջանը անցել է, վաղուց անցել է։ Գնացեք վճարեք ու ձեռք բերեք տուն։ Նե դողում է ձեռները։ Փող չունի, փող չունի, արի ես պարտքով կտամ, պարտքով կտամ, արի։ Ունես։ Առողջություն։ 50 էր, չէ՞։ Կարմիր մասնակից, ձեզ տեղեկացնեմ, որ 202 ջինը հայկական կազմակերպությունը արտադրում է ջին ալկոհոլային խմիչքը։ Ծանոթ եք ջին խմիչքին։ Լսել եմ, բայց անձամբ Ապրեք, անձամբ պետք էլ չէր փորձեք։ Շատ բարձր որակի ջիներ են, ի դեպ ես ինքս էլ նրանցից հենց օգտվում եմ։ Իսկ մենք խաղը շարունակում ենք կանաչ մասնակցի հետ։ 3 5 1 2 3 4 5 6 7 8 Pulse Events։ Pulse Events-ը կազմակերպում է տարատեսակ միջոցառումներ, համերգներ, փարթիներ, ինչպես նաև կորպորատիվ միջոցառումներ։ Ցանկանում եք ձեռք բերել 35,000 դրամ։ 3000։ Այո։ Ես վճարեմ երևի։ Մոտեցեք դուք վճարումը կատարեք, տեսնենք ինչու անստանդարտական։ 35,000։ Դեղնուլիկ։ Ինչ ա եղել։ Լավ, օքեյ, 5 3։ 5 3։ 5, 6, 7, 8։ Կիրակի Հոմը, ինչպես նշեցի, առաջարկում է դեկորատիվ լամպեր ձեր ինտերիերի համար։ Ձեռք եք բերում։ Այո։ Նայեք, սա ինչ եմ անում։ Ձեռքի բերում չեք։ Կարմիր մասնակից հերթը ձերն է, մենք գնդե կապույտին ազատենք։ Լավ, այ բարի շենք։ Արի բարի։ Հանի ձեռք։ Անեք խաղից։ Չասի։ 1։ Արա, որս 1 եւ 2։ Ուր ընկավ։ 1, 2, 3։ Դեն է։ Գնում ես բանտ, կարմիր մասնակից, այդ էս խելոք։ Գնացին, գնացին։ Բռնել են գողերին։ Վարդան, Մի նեղվի, հեսա նայ քո գլխին ինչ ա գալիս։ կարմիր մասնակից, Վլադիմիր Չէ։ Ցենտրալ։ կարմիր մասնակից Բայց գալիս մոտեցեք։ է։ Ի տարբերություն մյուս մասնակիցների, ովքեր հայտնվել էին հենց ստեղ մեկ շրջան էին բացողը, դուք երկու շրջան եք բացել։ Որտեւ go to jail բան դաշտից եք եկել այստեղ ու բացեք Ոչ խառնվում ա, իր համար տները առնում ա, ծախում ա, տալիս ա, փող ունի անում ա։ Պարտադիր ա, որ դեղին մասնակիցը պետք է միշտ լինի լաչար, ճվճվ։ Այո, պարտադիր է։ Ազդում են դեղին մասնակիցները իմ վրա, շնորհակալություն։ Չգիտեմ, վերևից ոնց թողում ես։ Երդում եմ մաշը։ 3 2։ 3 4 5 5։ Դուք հայտնվել եք Target կազմակերպությունում, որը արդեն ներկայացեցի, գարեջուր արտադրող ընկերությունը։ Ձեռք ենք բերում։ Ձեռք ենք բերում։ Գնացինք վճարելու։ Ես որտեղից այդքան Ես եմ տալի։ Իրա պրոդյուսինգով էլ եմ արդեն ես բան կներես։ Թողերս։ 7։ Մի րոպե։ Դեղին մասնակից գնում են գազանների բանդը։ Արի, արի, արի։ Էսա նորից եմ ասում, ես ամեն ինչը սարքած չի, ես ամեն ինչը իրական է։ Արա սարքած է։ Արի։ Սարքած է։ Հարութ հետոյի ծանոթն է, հեսա հանելու է բանտից։ Ես հաշվի առնելով անցած փորձը, Հարութ, դու երկար չես մնալու, որտեվ հետոյի ծանոթն ես։ Ասեք լավ եմ խաղում։ ես երեխային կերել եմ էներգիաս արդեն։ Ուզում եմ սենց տոմկիս եմ սաղի մեջ։ Քայլեք։ Ծերերին զիջ չի։ Բնակցը։ 3։ Դուք հայտնվել եք #Sport կազմակերպությունում, որը արտադրում է սպորտային հագուստներ, ինչպես ներմուծում, այնպես էլ Հայաստանում արտադրում են։ Ցանկանում եք ձեռք բերել։ Լավ, կառնեմ։ Հա, լավ, Գնում եմ։ 25,000։ Մի գնացեք, գնացեք առեք։ Մոտեցեք 25,000 ՀՀ դրամ։ Ապետ մասնակիցը դափոնով փողեր ունի։ Կարմիր մասնակից մեկ շրջան բաց Փող են գնի, էլի։ Դուք մեկ շրջան բաց թողեցիք։ Տեսնենք ինչ է։ 1 եւ 5։ 4 5 6 6։ Հա, հայտնվել է կարմիր մասնակցի տանը։ Ասում եմ տուլիկ պետք է ճամփենք 5500։ Ջան, Երեխաների ուղիղ գաղութ ենք բերում։ ապրես իմ ախպեր։ Այո։ Կպնել է, չէ՞։ Ժպտում է։ 3-1։ 3-1։ Գնացինք։ 1, 2, 3, Լակ։ Լակ, եկեք քարտը քաշենք, ասում եմ։ Իսկ Եկել, եկել։ ուրիշ տեղից թե մենակ Չէ, վերևից։ վրից են քաշում, ես կքաշեմ, ձեր հետ կնայեմ։ Choose two players. Մասնակիցներից երկուսին ընտրում ես ու փոխում ես նրանց տեղերով, այսինքն ստիպված կանաչ մասնակիցը հայտնվում է բանտ, բայց ով է կանաչ մասնակցի տեղը դուրս գալի քո ընտրությամբ։ Հարութը։ Ալալարա։ Ես չէի էլ կասկածում։ Քո հետ նայում ոնց եմ հեսա խաղում ես։ Տորեք էլի։ Կարմիր մասնակից, ձեզ ազատում եմ, բայց մինչև տեղերով փոխվելը ունեմ ձեզ համար վատ նորություն։ Կամ դու պետք է Կապույտ մասնակից, չգիտեմ գիտակցաբար թե առանց գիտակցելու, դուք ձեր հատուկ առաջադրանքը կատարեցիք, որտեվ վատություն արեցիք դեղին մասնակցին, թողելով նրան բանտում։ Ինչի արդյունքում դուք ստանում եք 2 տուն, որոնք կցանկանաք, բացարձակ անվճար։ Իսկ որը խնդրեմ կասեք որ մասից։ Կարող եմ այս մասից։ Այդ մասից չէ, այս հատվածներից, որը ցանկանաք։ Այսքանը, այսքանը։ Դուք ձեռը։ Այդպես փակվեք։ Okay։ Մեկը վերցնում եմ էս, էս։ Մաճառ ռեստորանը։ Այո։ Մաճառ ռեստորանը նշեմ, որ եկեք կախեք, ես էլ ներկայացնեմ։ Մաճառ ռեստորանը կենտրոնում գործող ռեստորան է, որտեղ երեկոները կարող եք համեղ ու հետաքրքիր անցկացնել։ Եղել եմ։ Եղել եք։ Մյուսը։ Մյուսը դե Մյուս թանկը մուլտիբումն է։ Էնա։ Մուլտիբում 25000։ Ես օգնում եմ, էլի, ես այսօր պաշտպան ենք երեխաներին։ Ես էլ չգիտեն գլխների գալիքը։ Ամեն ինչ փոխվում է, ժամանակը ամեն ինչ փոխվում է, չտեսա՞ր։ Ժամանակը չէ վրթոն։ Հալա վրթոն։ Ժամանակ չի վրթոն։ Վրթո դու հիշի, որ մեր գրպաններում քարտեր կա։ 2, 3, 4, 5։ Կանաչ մասնակցի, լավ է։ Կանաչ մասնակից։ Հա, вообще փող չունեմ, հա, բայց вообще համարյա։ Վատ է վիճակս։ Կյանքում դեռ չէ իմ ես։ Կալկուլյատոր ունեմ, կարող եմ։ Արագացրա, փողերս պրծավ։ 3 2 3 4 Անիծվես։ Ջան, ես նայ, ես քարտս անում։ Կապույտ մասնակից, եկեք անեծքը քաշեք, տենանք ինչ կանիծվեք։ Ես նայեմ ասեմ, կարող է վատը լինի, հուզվես, բան, պետք չէ։ Գոնե 50% փողերս ճամ, ուրիշ բան չեմ։ Հա, չէ, լավ բան ես քաշել։ Բայց դա վատը կարմիր մասնակցի համար։ Մասնակիցներից մեկին ընտրում ես եւ նրան ուղարկում ես 2 շրջան բանտ։ Ուրիշ տարբերակ չունես, իրան պետք է ուղարկես։ Ուրիշ տարբերակ չկա։ Մեղք է, ինչ է էսա։ Տոշնյա։ Լավ, իրան։ Գնացինք։ Արի ձեզ ստեղ հլը։ Եկել եմ։ Երեխեք, ասում այդ մեջտեղ հլը տեղ բացեք, թազա բանտարկյալ եմ ձեզ բերել։ Կան երկու գցեմ։ Էդ ում էիր վատ բաներ ասում։ Կարմիր մասնակից, ձեռքը։ Քեզ է։ Կարմիր դե կանաչ մասնակից, հերթը ձերն է, գնացինք։ Զար նետելու։ Շնորհակալ եմ, երկար չտևեց։ Դժվար էր։ 2-1։ 2-1։ Համեցեք։ 1, 2, 3։ Հայտնվել է կապույտ մասնակցի տանը, 2500 դրամ վճարում է կապույտը։ Սիրելի խաղաբար, որ խնդրեմ մի քիչ կթմուլացնեք, ցավում է։ 2.5։ Ձերդ։ Էլ չձգես, ձեռը չձգես, որտեվ ես ճիշտ եմ անում, հետո քաշում ես։ Էս, 3-1։ 3-1։ Մեկ օկտա, մեկը զրկում եմ։ Հաջորդ քայլը բրեք ես անում։ Իսկ էս Էս մյուսը իրար արած քայլը չեղավ։ Դեղին մասնակից, Այո։ Ոնց որ ասում են, դուք կանաչին պետք է հայլ վճարեք, կանաչ մասնակիցս դե դրա համար է, որ դուք իրան փող տաք։ Ինչ հիշում եմ, հələ մենակ կանաչին վճարում ենք։ Խաղը շարունակում ենք կապույտ մասնակցից, կապույտ մասնակից։ Կարմիր մասնակից չի մասնակցում, չէ՞։ Չէ, երկու շրջան բաց է թողնելու։ Good luck։ 5 և 4։ Աֆրոբինը ծանոթացել է ձեզ սուրճերի կազմակերպությունը։ Ցանկանում եք ձեռք բերել։ Առաջ անգամ չառաք, երկրորդ անգամ, ասում եմ, դա судьба уже։ Պետք է որ հայտնվեք ստե ու առնեք։ Առնում եմ։ Մոտեցեք, վճարումը կատարեք։ Ջան, ինչ ասած ես։ 6 և 1։ 6 և 1։ ԳԿ-ով։ 1, 2, ԳԿ-ով։ 3, 4, Վատ։ 5, Ոչ, իրեն չեմ կարող։ 7։ 7։ 7 էր նետել։ Շատ լավ։ Ինչպես նշեցի, Հայաստանի միակ անվճար ավտոկայանատեղին է, ընդհանրապես կայանատեղին է, կարող եք ձեր համար կայնել, նստել, պարկել, հաց ուտել, ինչ ուզում եք արեք։ Մենք շարունակում ենք խաղը դեղին մասնակցի հետ։ Տանջվում անդե։ 2-1։ Ուր էի Դուք ես։ ռաշփափում եք։ Արի, արի, արի։ Մեր միակ գեղեցկուն էլի ջենտլմենություն անեմ, բարձրացնեմ։ Այսօր երեխեքի պաշտպանության օրն է, մեջքս ցավալով ես եմ։ Կռան։ Մեծ եք արդեն, պարոն հաղորդավար։ Բոնուս։ Ստանում եք 40,000 դրամ գումար բանկից։ Շատ ուրախ եմ։ Դա ձեր հետ բռնում է այս գույները, էլի սենց։ Ստանում եք 40,000 դրամ բանկից։ Շնորհակալություն։ Ուրախ եմ։ Փող ենք։ 1-1։ 1, 1։ Արի, արի, սպասում եմ։ Դե Կապույտ սարքած է մասնակցության, արի։ Էլի ես կկռանամ, մեծ երեխեքը չունեն մեծ հարկեր։ Չէ, կյանքը։ Երդվում եմ, էս ինչ դրական խաղ ա եթում։ Հաջորդ տունը, որտեղ որ դուք կհայտնվեք, որը ազատ կլինի, անվճար կարող եք ձեռք բերել։ Իսկ եթե ուրիշը լինի։ Ուրիշ լինի, չէ, կապ չի, այնքան է մնում, մինչև դատարկ տուն դուք հայտնվեք ու անվճար ձեռք կբերեք։ Հաջորդ տունը կապույտ մասնակիցը ձեռք է բերում անվճար։ Մի հատ է մեկ-մեկ գցեք, մետրոն անվճար կառնեք։ 5 2։ Քայլեք։ 1 2 3 4 5 6։ Հայտնվել եք մեկնարկ վանդակում, ստանում եք 60,000 դրամ գումար։ Ես գիտեմ պիտի պառկեմ։ Գնա, չէ, պառկի տղա ջան։ Մերսման սրա չի սա։ 60,000 ստացեք ու վերադարձեք պառկեք։ Ինձ խի եք 40 տալի իրանց 60։ Որովհետև դու չես Մեկնարկի վրա կանգնելու դեպքում 60 է ստանում, անցնելու դեպքում 40 կանաչ մասնակից։ Կարմիր մասնակից։ Այս փորձում է ինձ մունից անի, բայց չի ստացվում։ Երեխեք, փողը ստեղ չի անում մեջ։ 3-3։ Հարգելի պարոն հաղորդավար։ 3-3, գնացինք։ 1, 2, 3, 4, 5, 6։ Դեղին մասնակցին վճարում եք 5500 դրամ, հայտնվել եք նրա տանը։ Մոտեցեք, ստացեք։ Կապ չունի, որ աղջիկ եք, ձեր տուն են եկել մարդիկ, հյուրընկալ եղեք։ Հա մեկ է մեկ-մեկ, Օ, չգցեմ մի հատ կամ լակ։ Կանաչ մասնակից Գարեգին Նժդե մետրո կայարանում եք, ցանկանում եք ձեռք բերել։ Փող չունեմ, որտե՞ց։ Փող չունես, փող չունես, չունես։ Չունես։ 3000 չունես, ջինս առնես։ Լավ, ինձ TikTok-ով ես 3000 Մի րոպե, հիմա էդ ինչքան է որ չի կարող։ 35000։ Ասեի, հա։ 4 եւ 1։ Երբ ես 4 եւ 1։ Տեսնենք։ Ո, մի հանեք, էլի 100։ Առաջին անեց քսալ։ 4 1։ Վախ։ Վայ, անիծվես դու։ Վերջինը չլինի։ Լսի, նայ, սենց որ նայում եմ, նայ, սենց որ նայում եմ, մի հատ անեծքը full հերիք է, գնացինք անիծվելու։ Այդ քո բոյի համար մի հատն էլ է դոզան հերիք։ Բուլինգ է ենթարկում ձեզ պարոն։ Արի, ես կօգնեմ։ Ով է խոսա բուլինգ անելուց մա։ Երկու տուն քո տներից, քո ցանկությամբ նվիրում ես մասնակիցներից ում որ կուզես։ Խնդրում եմ ինձ կնվիրես։ Ցույց տամ, որ չեմ խաբում։ Իսկ եթե ուրիշի տունը լինի կարող։ Տանջվի, տանջվի։ Ձեզ ա նվիրում երկու տուն, ում կուզի։ Ես գիտեմ ում ա նվիրելու, բայց ինձ Ես տալիս եմ են Կիրակին, Կանաչ մասնակցին չտաք։ կանաչին եմ տալիս։ Մոնոպոլիստ է Բոլորն են։ դառնում։ Գիտեմ։ Բոլորն են։ Լավ, վատություն եք անում ձեզ, ինքը արագ հաղթելու հնարավորություն ամենում։ Հա, ես էլ իրան լավություն կանեմ։ Գոնե ինձ դու մեկը։ Սա տալու եմ կանաչին, սա կարմիրին։ Կարմիր մասնակից եւ կանաչ մասնակից Վստահ է, ունեք տներ։ լավ։ Շատ վստահ հա։ Այդ ո՞ց։ Բայց նայեք, հեսա ինչա գալիս։ Պատահականության սկզբունքով։ Դե շատ մեղք եմ։ Զուտ ամենահարուստը ես եմ։ Հա, շատ մեղք եմ այտենց։ Փորձում եմ զուտ։ Պետք է չի տունդ։ Էժան։ Ես էստեղ չեմ։ Էժանագույն։ Հա, անեծքում եք։ Խաղը շարունակում ենք Իմ հետ։ կապույտ մասնակցից։ Պարոն խաղավար, ես երբ եմ դուրս գալիս։ Հիմա 4 դուրս եւ եք 3։ գալիս։ 4, Բայ 6 եւ 3 կներեք։ 7, 8, 9։ Ձեր տունն է, ինչ ուզում եք արեք, հանգիստ վայելեք, կարմիր մասնակից վերադարձեք Ազատություն զառ նետելու։ Գնացեք։ Ազատություն ռադիոկայան։ Ես իմ տան մեջ չեմ կարա հանգիստ։ 3 4։ Վայ, բարև ձեզ, եկաք, հա, ձեզ էի սպասում, գնացինք անեծքը քաշելու։ Եկան։ Անեծք։ Եկա, լաքը, լաքը։ Հեսա անիծվելու եք, էլի մի բան կլինի։ Մասնակիցներից մեկին ընտրում ես, ում ամենաթանկ տունը, գնում Հա։ են բանկ։ Վերցնում եմ Creative Lab-ը 95000։ Դեղին մասնակիցը կորցնում է իր ամենաթանկ տունը ձեր որոշմամբ։ Ստոպ։ Ստոպ։ Դեղին մասնակիցը օգտագործում է ռևերս խաղաքարտը, որով պտտում է հանձնարարությունը ձեր դեմ, այսինքն դուք եք կորցնում Ստոպ։ ամենաթանկ տունը։ Ստոպ։ Ձեր համար վատ է, բայց իր համար էլ է վատ, ինքը օգտագործում է հայլի խաղաքարտը, որի արդյունքում երկուսդ էլ կորցնում եք ամենաթանկ տները։ Էլի ստոպ։ Արա մոր։ Դեղին մասնակիցը օգտագործում է հատուկ խաղաքարտ բլոկը, որով բլոկավորում է ձեր քարտը, այսինքն ձեր ասածը չի անցնում, ուստի դուք եք կորցնում ձեր ամենաթանկ տունը։ Դմունքն այս կազմակերպությունը այլևս Ես կարմիրինը չէ։ ասում եմ, որ տունն է ինքը կորցնում։ Չէ, ամենաթանկ տունը քարտի վրա գրված էր արդեն։ Վաու։ 58000-ը ձիշովի է։ Վաու, երկու հատ, Դե երկու հատ, կռիվ է երկու հատ Մինչև նրանք ունեն, այնտեղ կկռվեն, ես երկու հատ, հիշեցնեմ, որ մեր այսօրվա գլխավոր գործընկերն է Multiple Lines Production-ը, ով իրականացնում է մեր reality շոուների ամբողջական նկարահանման աշխատանքները։ Շնորհակալ ենք համագործակցության համար։ Իսկ մենք վերադառնանք խաղին, շնորհակալ եմ, որ կռվում եք, ձեռի հետ հիշեցի մեր գործընկերներին։ Խաղը կանաչ մասնակցինն է։ Հովոն հենց կանես դմունի վրա չեն գնես, կթողես ես առնեմ, լավություն արա։ Փող չունեմ, ուրից առնեմ։ Ա, լավ, ճիշտ է, ուզես չուզես։ 1-1։ Դուք մետրոյում էիք, Չէ, չի անում։ 1, 2։ Հայտնվել եք Կրեատիվ Lab կազմակերպությունում, դեղին մասնակցին վճարում եք 19500 դրամ։ Ունես փող, թե չէ։ Եթե այդքան գումար չունեք, կորցնելու եք ձեր տներից մեկը։ Ունես հով։ Արի ես քեզ 500 Բարի հրեշտակ ես խաղում մտեղ։ Խնդրեմ, խնդրեմ։ Дьявол носит маску։ Մոտս տաքսու փող մնա։ Նորից ձառ նետեք ու եկեք տաքսով ձեզ ճամփեմ։ Մոտավոր զգացեք ինչքան տեր։ Նշեմ, որ եթե մասնակիցը փաստացի վիճակի չէ գումար վճարելու, նա լքում է խաղը։ 10, 11 հերս։ Զաթի ասում է 40000 ստանում եք, հələ գնացեք այդ 40000-ը ստացեք ու եկեք անել, այս կողմից, այս կողմից, եկեք անեծքը քաշենք։ Կռանամ կվերցնեմ։ Կարող եք հետ վերադարձնել այդ գումարը, որովհետև 40000 տուգանք եք դուք վճարում Հալա բանկին։ զրոյի վրա կանգնես Զրո։ գոնե։ Զրոյի վրան է 1000 դրամ փող ամ Բախտի գնացել։ անունը ֆռացել է։ Մենք իրականացնում ենք դրամահավաք կանաչ մասնակցի համար, այստեղ կթողնեմ հաշվեհամարները, կարող եք ուղարկել։ Հերթը դեղին մասնակցինն է, դեղին Եթե չեք կարողանում գումար ուղարկեք, գոնե տարածեք։ Լայքում ենք, կոմենտում ենք։ Վատ գովազդ։ Հայերես։ Ոնց է դեղին մասնակցի մոտ երրորդ թողարկումից հետո ճակատագիրա։ Պետք է գա գնա բանտ, գա գնա բանտ։ Go to Արի, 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 January։ Արած տխուր երգեր լինի։ Ասեցի, չէ՞ հիշելու ես, հիշար։ Տուն ա դառել արդեն հարազատ տուն ա դառել։ Կարաք թեգ անեք home sweet home։ Դեղին մասնակիցը եւս երկու շրջան բաց կթողնի։ 5 2։ Այս դեղին մասնակիցը կորցրեց իր երկու շրջանը։ 6 7։ Կանաչ մասնակցի տանն է, գնացեք վճարեք 3500 դրամ։ Կողից չարա կյանքս։ Քիչ, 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 քիչ է գալի, այո։ Սա այսպես, աշխատես, ցելի տարի փող հավաքես, վերջում տրիո ստուդիոյին տաս պրծնես, էտա։ Պրծեք, սա ինչ որ վատ էներգիա կա ինչ որ։ 6 3։ Որը հենց 6 եւ 3։ Մի քիչ հաշվարկների մեջ դուք մաթեմիստ ունեք, ջան գնեք։ Բոլոր Միևնույն է, ձեր տանն եք հանգիստ։ Կայնում եք ստեղ, ոչ ինչ չեք անում, հա։ Մի հատ արի կամերաների մոտ հարցին պատասխանենք։ Մենք երկու եղբայր ենք, թե չէ Այո։ Այո։ Հարազատ։ 11 քայլ։ Այո։ 10, 11։ Կապույտ մասնակցին վճարում եք 40000 գումար։ 4000 գումար։ Կապույտ մասնակից հիշում եք, չէ, որ հələ դուք մի տոն անվճար կարող եք ձեռք բերել։ Լուրջ։ Բա ինչի՞ Հա, ուղղակի ձեռք որտեղ բերել որ ոչ մի։ կանգնեմ, չէ։ Ափը։ Բարի է, չէ օգտագործում այդ։ Պետք է 500 տամ։ Ես կօգտագործեմ, ինձ թռնում։ Հասկացա։ Քայլել ինձ հաճկում ստոպեսնենք։ 3 1։ 1, 2, 3, 4։ Անվճար ավտոկայանատեղի ձեր համար հանգիստ։ Պարկեք, նստեք, մինչև կարմիր մասնակիցը կխաղա իր Գնա բանտ։ Ինչ որ բաներ է ձեր։ 6 եւ 3։ 8 9։ Գարեգին Նժդե կայանում եք հայտնվել, ցանկանում եք ձեռք բերել։ 30000։ Մոտեցեք բանկին վճարեք, գցենք, Տշենք։ տշենք։ Դուք էլ 3-6, ոչ մի բանով չտարբերվաք, Մաճառ ռեստորանում եք։ Lucky win։ Այո։ Գնում ենք պատատելու անիվը, այնքան եմ ուզում, այնքան եմ ուզում այդ Restart Plus մեկին։ Այսինքն խաղը պիտի վառոտ անի։ Ես շատ եմ ուզում Restart Plus 1։ Ինչ ա լինում դրա ժամանակ։ Ինչ ա լինում։ Դրա ժամանակ Նորից դուք խաղը սննկանում սկսում է եք, խաղը սկսում եք զրոյական կարգավիճակով ու մի հոգու էլ ձեր հետ տանում եք սննկացում։ Լինելու է, պատատեք։ Հարութ պատրաստիր։ Դու ձայնդ բանտարկյան։ Այ քո չեղավ։ 100,000 դրամ գումար եք ստանում բանկից։ Հա, 5 եւ 1։ 5 6։ Հայտնվել եք կարմիր մասնակցի տանը, վճարում եք 5500 100 տարի։ դրամ։ Անջատված է ուղղակի։ Ինչքան եմ վճարում։ 5500։ Հա, տակտիկա չա։ Շատ ուժեղ է, 6 եւ 2։ Առնում եք living wall-ը։ Մոտեցեք միանգամից 30,000 բանկից ստացեք։ Բայց դե։ Հաջողություն, դուռը բացեք ու գնացեք, տեսեք։ 6 եւ 7։ Նորից, նորից չէ, կրկին։ 6, 7, 8, 9։ 9500 Հովս, ես եմ, վճարում եք։ ես եմ։ Ուզում ես Դեղին հետ մասնակիցը վերադառնում է խաղ, Ջան, գնանք նրան ուզում ես հետ ազատենք։ ես։ Դեղին մասնակից։ Մոռացել էի, որ չորրորդ մասնակից կաս, դե լավ ա խոսացիք, թե չէ էլի կապույտներ զառ նետելու։ Եկեք ես ձեզ օգնեմ։ Շնորհակալություն։ Համեցեք։ Մոռացել էի, որ կա 6, 7, Ես լռում եմ, որ երկրորդ հարձակումը գործեմ։ 8000, այդտեղ 8000 դրամ գումար է, ճիշտ է, չի խաբում։ Կանաչ մասնակից վերադարձա Կրեատիվ Լաբ, դեղին մասնակից զառ նետելու։ Միստր Մունի սիրելի անձնավորությունը զառ է նետում։ 5 եւ 1։ Սեր է գոյացել։ Ինչա թատերականում են տենց է, 1, 2, 3, 4, 5, 6։ Կանաչ մասնակցին 3500-ը հետ տվեք։ Հովս արի։ 4, 4։ Խելոք իմ համար հանգիստ խաղ։ Հայտնվել եք կանաչ մասնակցի տանը, կանաչ մասնակից։ Էլի փող են տալիս։ 8000 դրամ։ Եկեք ձեզ արագ օգնեմ։ Չէ։ 20 եմ տալիս։ Այդտեղ ամուն ես դա չի։ Մոտե ուրիշի գումար։ Դել եմ ուրիշի պորտմանե կներեք 1000 անգամ։ Նույն թիվն եք գցել։ 2 1։ Դեղին մասնակցին վճարում եք 9500, 4 գցեիր գնայիր բանալի։ Ինչքան է փողի հետ։ Շատ։ 4 1։ Շատ քիչ։ 4 5 դզեց, անեծք, եկեք գնանք։ Ստեղ եմ, ստեղ եմ, համեցեք։ Ես անգիր եմ արա արդեն անեծքի տեղը, բոնուս։ Ով էր խնդում վրան։ Ես էի խնդում շին վրա։ 10000 բոնուս եք ստանում, ձեր պորտմանը մի հատ վերցրեք, այդ հափռտված երիտասարդ։ Ու 10000 դրամ ստացեք։ Հազիվ էլ էլի 10000-ից ուրախանաք։ Սա ձեր Հազիվ էլ էլի։ Կանգնեք ձեր տեղը, կարմիր մասնակից։ Ֆավորիտ եմ ես։ Ֆավորիտ։ Տեսեք կկորցնեք ամեն ինչ, ֆավորիտը կիմանաք ով է։ 5, 6, 7, 8։ Առնում եք մետրո կայարան Մարշալ Բաղրամյան։ Մոտեցեք 10000 ստացեք։ Ոչ մեկը։ Անգերը ջան գինիլից խմոած ընդհանուր։ 5 4։ 5 4։ Գնացեք, քայլեք։ 10000 պլյուս 7, 8, 9։ Առնում եմ։ Զորավար Անդրանիկ, վերջի մետրոն։ Մեր տան մոտի մետրոն է։ Ամեն մեկդ մի հատ մետրո առել եք, ձեր համար հանգիստ լռվել եք։ Գնացեք վճարեք, հենա, պարասան։ Բարեկամությունը խի չկա։ Ո՞րն էր որ շատ փող։ Էլի տես արի, էլի տես։ Հարսանիք է Շատ փող պիտի ունենանք, թե պիտի շատ բան։ 4 5։ 6, 7, 8, 9։ Քեզ վճարում ես։ Գնա 30-40 հազար ստացի։ Կողան ասել։ 3 6։ Լաքից ու քորսից։ 4 5 6 7 8 9։ Այ տղա դե մեջքս ցավում է էլի։ Թող, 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 քաշ։ Ասում հարգում են տարիքս։ Իսկ չի կարում Իսկ կարա վատ բան լինի։ Այո։ Բոլոր մասնակիցները բացառությամբ քեզ վերադարձնում են իրենց ամենաթանկ եւ ամենաէժան տները բանկին։ Դուք 3 մասնակիցներով կորցնում եք ձեր ամենաթանկ եւ ամենաէժան տները։ Ես դա ինքս կվերցնեմ։ Կարմիր մասնակցի թեթև ձեռքով 6 տներ վերադառնում են բանկին։ Այդպիսին է խաղը, ինչ անեմ։ Սա ձեզ։ 6 6։ Գոհ ես արածիցդ։ Գոհ ես։ Բացի Վարդանչիկից։ Բացի Վարդանչիկից, մնացածից գոհ է։ Ոայ, ոնց է։ Հələ փորձեք տուփի մեջ։ Չի կարող, շատ ենք փորձել 6 2։ Հա, պրիցելից վատ է։ 6 7 8։ Հեշտեգ սպորտ կապույտ մասնակցին 2500 դրամ եք վճարում։ Փողերն այդտեղ չի անում։ Մի բան 5 եւ Մի րոպե։ 3։ Ես սպասում եի, ինձ պետք էր որ ես ընկնի։ Արի։ Ինձ պետք էր։ Մի քիչ կամաց, սիրտս կայնեց։ Հեսա կկանգնի նոր կիմանաս։ Բոնուս ստանում եք 60000 դրամ գումար։ Կարևորը վատ բան չէ, թե իմ վրա էր օգտագործելու։ Ջանե ջան, ջանե ջան, ջանե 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 ջան։ Դեղին մասնակից շնորհակալություն, հերթը կապույտ մասնակցինն է, կապույտ մասնակից։ Փող ունեմ, չգիտեմ որտեղ ծախսեմ։ Դու ես։ 1 1։ Ջան։ Կամ ես վերցնեմ ձեր մեջ քիչ ցավը։ Արի, արի, հա, արի ցավը տամ, արի բապ։ Երեխաները օգնում են մեծահասակներին։ Բապ վեկալ ես մեծ պարտավորեն մեծ։ Երեխան բութ է, ես շատակիր։ Կապույտ մասնակիցը Սա նկանում, հա։ Կորցնում է ամեն ինչ եւ խաղը սկսում զրոյական կարգավիճակով։ Ոխ, արի քեզ գրկեմ, արի։ Քանի որ այսօր մեր մոտ տոնական եթեր է ու մեր առաջին սննկացումն է։ Համաձայն եք, ներենք ու չթողենք։ Ոչ, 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 ես համաձայն չեմ։ Ես էլ համաձայն չեմ։ Հարութ, ոսա։ Ոչ։ Մի եղեք նագլի երեխաների հանդեպ, Ոչ։ մեծեր եք։ Ես հա։ Այ թաղեն ձեզ, տականքներ, սկզբից Դուք գիշերը չքնեք։ Արա ջան, ջան, ջան։ Դուք գիշերը չեք Սա առնում եմ, սա։ Դուք գիշերը չեք քնելու։ Ես ինձ երանդամ։ Կապույտ մասնակից չմտածես, արի դու զառ ես գցում հլը։ Սրանք քո դեմ են, հել հեսա նայ ոնց են գցում, ջախ-ջախ։ 6-6։ Թուջիս։ Որ էլի ա գցելու 6-6։ Հա։ Դուք հայտնվել եք Թուջիս վանդակում, Թուջիսը նավիգատոր եւ քարտեզ են մեկ ծրագրում, ծանոթ եք ծրագրից, օգտվել եք, շատ լավ։ Թուջիսը ձեզ առաջարկում է, հայտնվելով իր տանը, տեղափոխվեք մեկ այլ կետ, որը որ կքաշեք։ Որ տունը որ քաշեցի, գնում եք այդ տուն։ Եթե ազատ է, կարող եք ձեռք բերել այդ տունը։ Իսկ եթե հայտում Իսկ եթե ուրիշինն է վճարումը։ Դմուն Quest։ Տեղափոխվում ենք Դմուն Quest։ Կապույտ մասնակից, դուք հայտնվել եք Դմուն Quest կազմակերպությունում, կարող եք 100,000 դրամով ձեռք բերել։ Կապույտ մասնակից, հերթը նորից ձերն է, մոտեցեք զառ նետելու։ Սենց էլի է եղել։ Ինչ։ 4 եւ 1։ Սնանկանա։ Ամեն թողարկմանը։ 4-1։ Lucky Wheel նախ 40,000-ը ստացեք։ Գնանք հաջողության անիվը պտտելու։ Ի սրտե ցանկանում եմ, Վարդան ջան, կապույտ մասնակից, որ կանգնի restart պլյուս 1-ի վրա, որովհետև դու բան չես կորցնում, բայց փաստացի այս տականքներից մեկին սնանկացնում ես։ Այո։ Կանաչ մասնակիցը, ոչ թե դեղի։ Մի փոքր էլ 100,000 գումար ես ստանում։ Շատ լավ է։ Խաղը շարունակում ենք կարմիր մասնակցից, կարմիր մասնակից։ Չասում։ Սա 6-3։ 6-3։ Ինը, իմն է։ Այս իմն է։ Հանգիստ լռի։ Կամ 2, 2 հատ 1։ Կամ 3։ 2 1 կամ 1 2։ Առաջարկը ընդունված է, մյուս անգամ որ գաս կանենք։ Всё։ Կարմիր մասնակցին կանաչ Կաշառում են միստր Մունին։ Ասենք կաշառում են։ Լքելու է չի կաշառվում։ Ինքը կաշառվում է։ Լքելու է այս նախագիծը միստր Մունը հավերժ։ 6-6։ Ներվերս 6-6։ 11 12 Զորավոր Անդրանիկ, դեղին մասնակցի վճարում եք 7500 գումար։ Կերել եք, է։ Կանաչ մասնակից նորից զառ եք նետում։ Վայ։ Ես է, հա։ 2-4։ 6։ Աֆրոբինը արդեն ծանոթ եք, սուրճեր արտադրող կազմակերպություն է, ցանկանում եք ձեռք բերել։ Մոտենում ունեմ։ Հա, կառնում։ Մոտեցեք, վճարեք, ձեռք բերեք։ Դրեք ու արդեն ձեզ թանկ վճարում։ Ձեր տունը 3-2։ 3-2։ Դեղին մասնակից գնում ենք բանալի խաղադաշտ։ Գնացինք։ Раз, два, Ոնց կուզեմ ասի կանաչ խաղացողին։ 4, 5։ Հա, քանի որ Ջեքսոնի ֆիլմն է դուրս եկել, այդ Ես էլ եմ դեղի խաղացող։ Մոտեցեք դեղին մասնակից, մոտեցեք բացատրել։ Կարելի ենք մենք մոտեկանանք, նայենք մենք ինչ Չէ։ է կատարվում։ Չէ։ Դեղին մասնակից, այստեղ մի հատ է кейս կա։ Ձեր դիմաց դրված է դեղին մասնակից 5 кейսեր։ 5 кейսերից 4-ում ձեր անուններն են։ Ում անունը որ դուք կքաշեք, տվյալ մասնակիցը ստանալու է 300,000 դրամ գումար։ Այսինքն կարամ ես էլ ստանամ։ Այո, բայց кейսերից մեկը դատարկ է։ Չկա ոչ մի անուն։ Եթե դու քաշես այդ кейսը, դու սնանկանալու ես ու կորցնես քո ամբողջ ունեցվածքը։ Ոյ։ Ընտրությունը քոնն է։ Խնդրում եմ։ Տվեք միստր Մունին, առաջինը մենք նայում։ Արի, միստր Մուն ջան, արի։ Վայ, պատրաստ եմ լյուբոյ մեկին հարստացնեմ։ Արդեն Լավ, չեմ նայում, չեմ նայում, չեմ նայում, չեմ նայում, ովա։ Ո՞վ է։ Ես։ Դուք քաշել եք մասնակցի անուն, սենց պահեմ որ տնակ։ Մասնակցի անունն է Հովհաննես Գևորգյան։ Ոյ, հորս արել, որ այստեղ 23 Ստոպ։ Հորը լավ խնդրում Ասա, եմ, որը։ պարոն։ 50-50։ 50-50, ձեր գումարի 50%-ը կարմիր մասնակիցը վերցնում է իրեն։ Հիմա ես եմ ստոպ ասում։ Ստոպ։ Տեսնենք ինչի համար եք ստոպ տվել։ Հիշեմ որ մեկն էր, այն որ չեղարկում է քայլը։ Կապույտ մասնակիցը չեղարկում է ձեր քայլը, այսինքն ոչ մեկին դուք գումար չեք տալիս։ Ձեր քարտը անիմաստ կորավ։ Կանաչ մասնակից ստոպ եք ասել, լսում եմ ձեզ։ Ես գողանում եմ Վարդանի քարտը։ Դուք գողանում եք Վարդանի քարտը, այսինքն երկուսով ստանում եք 50-50 գումարի մասը։ Սա ձեր գողացած քարտը։ Վարդան ջան, ասա հանգիստ։ Ավել լավ չի սենց, քան ոչ մի բան։ 100%, 100%։ Խաղը շարունակում ենք կապույտ մասնակցից, կապույտ մասնակից։ Անկապ քարտ օրցրիր, Վարդան։ Իմ մասը չջոգա։ 4 եւ 2։ Ախայզի։ Կապույտ մասնակից եկեք։ Այս էլ եմ աղ։ Նշեմ, որ կարմիր մասնակցի խաղից հետո մեր բանակցությունների փուլն է սկսում, որը կներկայացնեմ կարմիր մասնակցի խաղից հետո։ 6-1։ 6 ինչ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, գնացի լաք։ Լաք, քաշի կարմիր մասնակից, տուր ես կարդամ, քեզ ասեմ։ Լավ հաջողություն ունեք, որովհետև դուք գնում եք առաջ 15 քայլ։ Գնացեք այդ վանդակից 15 քայլ։ 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 9 դու ես սենց արա։ Ես գիտեմ ինքն է սխալ ստեղծել, ինքը 9 դու արա, որ ընդեից, եթե ինչ-որ մեկին լաք ընկնի, հասնի ստեղ։ Հա, ոնց, բա հաշվոր կա, բա ոնց, բա ոնց, հելանք։ Գնացինք կուրսը քաշելու։ Բա ոնց։ 40 000-ը փող ստացել, մոռացել եմ։ Հեսա կվերցնենք, ոչինչ։ Ընտրիր մասնակիցներից մեկին, ում հետ կփոխվես քո տներով, այսինքն նրա տները քոնն են, քո տները իրանն են։ Ում ես ընտրում։ Կանաչի տներն եմ վերցնում։ Կանաչ։ Կանաչ մասնակցի հետ փոխվում եք տներով։ Հովոն, կանաչ մասնակիցը, սկսեց շատ արագ-արագ տներ առնել, որը որ իմ համար զարմանալի էր։ Ես իրան անդադար հուշում եմ, ասում էի՝ Հովո, մի արա, մի արա, կրակն ես քեզ գցելու։ Ու վերջում անեն ստացվեց, որ իրանք տներով փոխվեցին կարմիր մասնակցի հետ։ Կարմիր մասնակցի թեթև ձեռքով դուք փոխվեցիք տներով, այսինքն ձեր տները արդեն կարմիրինն են, կարմիրի տները ձերն են, կարմիրը դարձավ նույնիսկ այնտեղ մոնոպոլիստ, կարող է իր տները թանկացնել, բարձրացնել բիզնեսները, բայց մենք հիմա սկսում ենք արդեն բանակցությունների փուլը, որից հետո նոր կշարունակենք ձեր վերջին շրջապտույտները։ Ինչ է իրենից ներկայացնում բանակցությունների փուլը։ Յուրաքանչյուրդ ունենալու եք 1 րոպե ժամանակ բանակցելու համար մյուս մասնակիցների հետ, տներ առնելու, տներ վաճառելու, իրար հետ տներով փոխվելու համար։ Յուրաքանչյուրդ 1 րոպեում ներկայացնում եք ձեր առաջարկը, եթե մասնակիցը ընդունում է, որ դուք իր հետ տներով փոխվեք կամ տուն առք ու վաճառք անեք, ժամանակը ձեր մի րոպե ստոպ է լինում, դուք անում եք առք ու վաճառքը, նորից 1 րոպեն շարունակում եք։ Ու խաղում ենք ձեր հերթականությամբ, այսինքն առաջինը կանաչ մասնակից դուք եք։ Ինչ առաջարկներ ու առք ու վաճառքներ ունեք անելու։ Ժամանակը գնաց։ 80-ով արի ես առնեմ, գոնե։ 80-ով էդ առնես։ Ահա։ Ու առնեմ այս մետրոն։ Մետրոն չեմ ծախում, չէ։ Այսի կարաս 80-ով առնես, այնի չեմ ծախում։ Okay։ Ու 60-ով էսի։ 10 վայրկյան։ 60-ով որը։ Մի չեմ հասկանում։ Այս բանը, դմոնը։ Չէ, չէ։ Okay, մենակ էս։ Մենակ էդ 70 000-ով։ 3 հաստատվավ։ Հա։ Այո։ Վсё, դուք վերջին ձեր գործարքը արեք։ 70, հատ է 10 տու, վсё։ Կանաչ մասնակից, շնորհավորում ենք ձեզ։ Ձեր գործարքը կատարված է։ Դեղին մասնակից, բանակցությունների փուլում հերթը ձերն է։ Լսում ենք ձեր առաջարկները, ձեր ժամանակը գնաց։ Կարմիր, այն պուլսը որ կա, Պուլս Իվենթսը։ Big Bass-ի գնով առնում եմ։ Big Bass-ի գնով 140 000-ով։ 140 000-ով առնում ես։ Արա ծախի 35 000 է։ Հա, լավ առ։ Արի։ Էս մեկը։ Մի վայրկյան, ու այսօր Շատ սխալ գործարք է անում, չգիտեմ, խի ա այդքան թանկով է դաժան։ Կանաչ մասնակից։ Էս մեկը կտաս ինձ 30-ով։ Որը։ Բանը, Living Wall-ը։ 40-ով կտամ։ Արի։ Օ, ցփուրից ինչ փողեր ա բաժնում։ Որ ունեմ, ինչ անեմ։ Կամ 200 000 իմ ջեբից բաժնում։ Այո։ Փոխեք։ Էս մեկը 50-ով կտաս։ Էդի չեմ ծախի։ Okay։ Կապույտի տունը մենակ էս։ Վերջ, ժամանակ դեղին մասնակից, ձեր ժամանակը ավարտվեց, երկու հաջողած գործարք։ Վերադառնանք կապույտ մասնակցին, կապույտ մասնակից գործարք չունեք անելու։ Շատ լավ, կարմիր մասնակից։ Զորավար Անդրանիկն եմ ուզում առնեմ քեզնից, դեղին։ Հետո բան, էսի լավ հեչ, էնի իմնա։ 30 վայրկյան։ Գարեգին Նժդեհը ինչքանով կտաս ինձի։ 50-ով կտաս։ Գարեգին Նժդեհ, չէ։ 60-ով։ Вообще չես տալի։ Ես իմ 250-ով կտամ քեզ։ Ինչ 250-ը գնաս տեից։ 70 000-ով կտաս։ 80։ 80։ Խի տվիր, ինա։ 10 վայրկյան։ Կյանքս կարևոր է այդ մետրոն։ Okay։ Չունեք գործ։ Մետրոն կարևոր է այն դեպքում, երբ որ 4-ն էլ ունես։ Ուզում եմ կյանքում էլ ասենց գործարքներ ունենամ, երեխեք։ Այսքան փողեր պտտվի, չէ՞։ Սիրելի մայրիկ, եթե դու նայում ես մեր թողարկումը, ես երեխուն փող տուր։ Խաղոր լացում նույնն է ասում։ Զանգում լացում է։ Մեզ մոտ ավարտվեց բանակցությունների փուլը եւ սկսում ենք վերջին երկու շրջանը։ Գնանք կապույտ մասնակցին ազատենք ու սկսենք։ Կանաչ մասնակից, ձեր հերթը ձերն է։ Աստված ջան, խնդրում եմ։ 6-3։ Կայլնի։ 6, 3, կայլնեք։ 1, 2, 3, 4։ Ստոպ։ Ստոպ, դուք եղել եք անեծք խաղադաշտում։ Կանաչ մասնակից, դեղին մասնակիցը ձեր դեմ օգտագործում է սառուց խաղաքարտը, ձեզ սառացնելով անեծքի վրա։ Դուք գնում եք անեծք խաղաքարտը քաշելու։ Իր որոշումն է։ Թազա բանի մեջ է ձեր սերնդի։ Որ տունը չծախեցի։ Եղավ։ 10,000 դրամ տուգանք եք վճարում բանկին։ Կանաչ մասնակիցը 10,000 տուգանք է վճարում բանկին։ 4, 1։ 4, 5, 5։ Ձեր տանն եք հայտնվել, մոտեցեք 40,000 գումարը ստացեք։ Ես նկատեցի։ Արա լավ տաներս ոնց կորցրի։ Մինչև չես կորցնում, չես գնահատում։ Այո։ 4, 5։ Անում կապույտ մասնակիցը հենց նոր գնեց այն տունը, որը դուք եք ուզում։ Կապույտ մասնակից, ցանկանում եք ձեռք բերել Մաճառ ռեստորանը։ Հա։ Շատ լավ, մոտեցեք ու վճարեք 40,000 դրամ գումար։ Դեղին մասնակից, ես ասել եմ, որ ես կապույտի կողմից եմ խաղում, որտեղ դուք բոլորդ իրան նեղացրեցիք ես, հա։ Ես չեմ նեղացրել։ Ճիշտ է ասում, չի նեղացրել։ Ես ձեն չեմ արել։ Դուք երկու մեծերով։ Եկեք լակ խաղադաշտ, էլի ցավը տանեմ։ 9 5, 1։ 1, 2, 3, 4, 5, 6։ Ձեր տունն է։ Հանգիստ կանգնեք, վայելեք ձեր ռաշպաբը։ Հարց կարելի է տալ։ Եթե ես ունեմ 3 հատ այն կարմիրներից, կարող եմ սարքեմ, օրինակի համար, միջին կամ միջին բիզնես։ Միջին բիզնես։ Եթե ես սարքեցի միջին բիզնես, երբ որ հաշվարկները արեցինք, դա մնում է էլի 45,000 դրամ։ Արժեքը հաշվարկվում է այդ տան, որ դուք տուն եք դրել այդտեղ։ Այսինքն չի կորում ձեր գումարը։ Հա, վсё։ Հիմա ցանկանում եք դնել։ Հա, ցանկանում եմ։ 45,000 վճարեք բանկին ու ստացեք ձեր կանաչ տնակը։ 20։ Կարմիր մասնակիցը ձեռք բերեց իր մոնոպոլիստի առաջին փոքր բիզնեսը։ Որտեղ եք ցանկանում դնել։ Կիրակիում։ Կիրակի հոմը արդեն փոքր բիզնես է։ Ու այսուհետև երբ որ մասնակիցները հայտնվեն կարմիր մասնակցի Կիրակի տանը, վճարելու են նրան արդեն 45,000 դրամ։ Շնորհակալություն հայտնենք կարմիր մասնակցին, կանաչ մասնակից հերթը ձերն է։ Թութակ։ Այսինքն Գիտեմ։ 6 հագցե, դու էլ բացում ես, դու էլ ես 6 քայլ եթում առաջ։ 4, 2։ Այո, այո, ստե սպասում եմ։ Լավ բան է, լավ բան է, գնա։ Մոտեցեք 40,000 Գնա, լավ ստացեք, բան է, բանկից 40,000 40,000 ստացեք։ Գումարներս։ Ու մոտեցեք, լակվենք, ասում է։ Իրար հետ լակվենք, ախպերս, ես կքաշեմ, ես կարդամ, ասեմ։ Մասնակիցներից մեկին ընտրիր ու նա տեղափոխվում է 15 քայլ դեպի առաջ։ Ում որ կընտրես։ Հարութին։ Հարութին։ 5 առնում։ Ձեր համար շատ վատ տեղ ուղարկեցիք։ Առնում եք Մենթիս Լեգալը։ Մոտեցեք 60,000 վճարեք բանկին ու ստացեք, կանաչ մասնակից դուք վերադառնում եք ձեր հաջողություն դաշտը։ Սա ձեր վերջին քայլն էր։ Դեղին մասնակից մոտեցեք վերջին անգամ զառ նետելու։ 3, 2։ Էլ չի լինելու, ոչ մի բան։ Վերջինով մի հատ անիծվենք, նոր գնանք։ Համեցեք, սիրով, ասում անիծենք, համեցեք։ Ես քաշեմ կարդամ, վերջինն է, էլի կարող է վատ բան ընկնի, հեռվից գամ։ Վատ բան էի ուզում, բոնուս, ստանում եք 30,000 դրամ գումար։ Ես վատ քարտ էի ուզում, ինչ անեմ, ինչ անեմ, չի ընկնի։ Շնորհակալություն։ Սա ձեզ։ Եվ խաղը շարունակում ենք կապույտ մասնակցի հետ, կապույտ մասնակից վերջին անգամ զառ եք նետում։ 3, 1։ 3, 1։ Դուք հայտնվել եք Կիրակի հոմ տանը և կարմիր մասնակցին վճարում եք 45,000 գումար։ Սենց բան։ Դե կյանքն է հիմա այդպես, ինչ անենք, սա 45։ Էս 40։ Ինչքան է ապրես։ Հիմա 9, բանացի։ 7, 1, 2, 3, 6, 7, վերջի անգամ ոնց ասեց, նավսվենք, նոր գնանք։ Անիծվենք, նավսվենք չի։ Էսի նավսվենք աս։ Ոյ քու արա։ Իրականում շատ այս խաղի ամենավատ քարտն է ընկել, բայց քանի որ խաղի վերջն է, ինքը ոչ մի ազդեցություն այլևս չի ունենում, պետք է ընտրես մասնակիցներից մեկին, ով այլևս տուն չէր կարող ձեռք բերել ամբողջ խաղի ընթացքում։ Սա մեր մոնոպոլիա խաղի ամենաականք քարտն է, որը ես եմ գրել։ Ես եմ գրել, սա արդեն ցավոք չես կարող ոչ մեկի դեմ օգտագործել։ Եվ կարմիր մասնակից կանգնեք ձեր անեծ խաղադաշտում, իսկ մենք սիրելի հեռուստադիտող ավարտեցինք մեր շրջանները։ Հիմա բոլորդ մոտենում ենք, հերթով հաշվելու ենք ձեր բոլորի ունեցվածքը ու արդյունքում որոշենք, թե ով է եղել այսօրվա հաղթողը։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտող, մեր այսօրվա տոնական թողարկումը, հունիսի 1-յան թողարկումը մոտեցավ իր ավարտին։ Ես և Միստր Մունը գիտենք արդեն արդյունքները այսօրվա խաղի։ Նշեմ, որ մի փոքր հետաքրքիր թվերով եք ավարտել։ 344 000, 384 000, 394 000 և 770 000 արդյունքներով ամփոփվել է մեր այսօրվա թողարկումը։ Վերջին տեղը զբաղեցրել է, դեռ մինչև ասեմ ով է զբաղեցրել, նշեմ, որ Multiple Lines Production-ի կողմից, մեր գործընկերոջ կողմից, մասնակիցը ստանում է մեկ անվճար ֆոտոշութ իր ցանկությամբ, ինչպես նաև մեր գլխավոր հովանավոր Մուլտիբու մուլտհերոսների կազմակերպության կողմից 20% զեղչի քարտ, և այդ մասնակիցը դուք եք, դեղին մասնակից, սա ձեզ ֆոտոշութի նվեր է։ Ձերը բարոյական հաղթանակ։ Այո։ 700 000։ Սա ինչ ֆլիրտերին աչքի առաջ այս պահին կատարվում, չհասկացա այդպես էլ։ Դուք ընդհանուր ունեցել եք 344 000 դրամ գումար, ինչի համար, որտեղ 35 հազարնոց տանը դուք վճարեցիք 140 000 դրամ, որը ես կամերանի մոտ ասացի պետք չէր։ Դուք ինչ չլսեցիք։ Երրորդ տեղը զբաղեցրել է 284 000 ընդհանուր բյուջեով կապույտ մասնակից, դա դուք եք, դուք ստանում եք Դմուն Արենա կազմակերպության կողմից ընկերներով այցի հնարավորություն, որ գաք Մոնոպոլիա խաղաք, ձեր ժամանցը անցկացնեք մեզ մոտ, ինչպես նաև Մուլտիբում մուլտհերոսների կազմակերպության կողմից ստանում եք 20% զեղչի քարտ։ Շնորհավորում ենք ձեզ։ Կապույտ մասնակից, ինչքան է փորձի դու վատություն անես, ինքը քեզնից միևնույնն է բարձր եղավ։ Երկրորդ և առաջին տեղը մնացել եք դուք, կանաչ մասնակից և կարմիր մասնակից, ինչպես նաև որ խաղի վերջում հակամարտությունը ձեր մեջ էլ գնում էր հենց։ Նշեմ, որ երկրորդ տեղ զբաղեցրած մասնակիցը ստանում է Moonquest կազմակերպության կողմից նվեր քարտ նախատեսված 4 անձի համար, որ գաք ընկերներով քվեսթ խաղալու, ով կլինի ձեզանից, և Multiple Lines Production-ի կողմից մեկ պրոմո վիդեո նկարահանման հնարավորություն, այսինքն մեկ գովազդային վիդեո կարող եք ձեր ցանկությամբ նկարել։ Դա կարող է նաև լինել առիթը, ինչ որ չգիտեմ, ծննդյան արարողություն կամ կնունք, որը կցանկանաք։ Իսկ առաջին տեղը զբաղեցրած մասնակիցը ստանում է Multiboom ընկերության կողմից 2 ժամ ծառայությունների նվեր քարտ, որը ձեր ցանկությամբ ինչ ծառայություններից կարող եք, որ կուզենաք, կարող եք օգտվել, մուլտհերոսներ, խաղավարներ, շոու ծրագրեր, որը արդեն կցանկանա հաղթողը, և Դմուն Արենա ընկերության կողմից 4 անձի համար նախատեսված Մոնոպոլիայի 2 ժամանոց նվեր քարտ, որ կարող եք 4 անձով գալ այս Մոնոպոլիան արդեն ընկերներով խաղալու։ Եվ այսօրվա արդյունքում մեր 6-րդ տոնական թողարկման, հատուկ թողարկման հաղթող է ճանաչվում իհարկե կարմիր մասնակիցը ընդհանուր 770 000 գումարով, սա ձեզ։ Մերսի շատ։ Սա ձեզ։ Մերսի շատ։ Սա ձեզ Դմուն Quest կազմակերպության կողմից և Multiple Lines Production-ի կողմից։ Իսկ մեր այսօրվա տոնական թողարկումը այսքանն էր, հուսով եմ Միստր Մունին այլևս չեմ տեսնի, որտեղ ներվերից վրա ազդում էր այսօր։ Ոչ տեսնելու եք։ Ոչ մեկը ինձ չէր հավատում խաղի սկզբում։ Բայց կարմիր մասնակիցը ֆանտաստիկ հաղթանակ։ Շնորհակալ եմ բոլորիդ լավ խաղի համար, շնորհակալ եմ Միստր Մուն, որ իմ կողքին եղար։ Այլևս չես լինի։ Եղար, այլևս չես լինի։ Իսկ մեր այսօրվա թողարկումը այսքանն էր։ Շնորհակալ ենք, որ մեզ դիտում եք, չմոռանաք բաժանորդագրվել ու զանգակոճակին սեղմել։ Իսկ մենք դեռ կհանդիպենք։ Պակա։ Պակա, պակա։